Ողջույն, ամերիկյան և միջազգային նորությունները կրկի AMJ News-ի եթերում են։ Ամենավերջին և կարևոր իրադարձությունները Լոս Անջելեսից ձեզ համար կներկայացնեմ ես, Կարինե Կեպենյանս։ Այսօր մեր եթերում դիտեք։ Ամերիկացիներն ու հայ դասախոսը Ֆրանսիայում զինաթափել են Ահաբեկչին։ Ռուսները Մեդիքերով խարդախություն էին արել։ Գլենդելում և Բրբենկում գործազրկությունն աճել է։ Արցախի ուժերը ճնշել են հակառակորդին։ Բանի Սուրբ Խաչ եկեղեցում ամենամյա պատարագը ճեղյալ է հայտարարվել։ Իսկ այժմ առավել հանգամանալից։ Միացյալ Նահանգների նախագահ Բարակ Օբաման Վաշինգտոնը վերադարձել երկշաբաթյա արձակուրդից հետո։ Պետության ղեկավարը իր ընտանիքի հետ միասին այն անցկացրել է Մարթաս Վինյարդ կղզում, որը գտնվում է Ատլանտյան օվկիանոսում Մասաչուսեթսի նահանգի ափերի մոտ։ Ինչպես հայտնել են, հանգստի ընթացքում պետության ղեկավարին ուղեկցող լրագրողները թիվ 1 օթանավը կիրակի երեկոյան վայրեժք է կատարել Էնդրյուս ռազմաօդային բազայում։ Օբաման ընտանիքի հետ միասին տեղափոխվել է իր Marine One ուղղաթիռ, որը նրանց հասցրել է Սպիտակ տուն։ «Մենք հիանալի ժամանակ անցկացրինք», ընդգծել է Օբաման։ Իդեպ լրագրողներն հաշվել են, թե Սպիտակ տանտերը Բարակ Օբաման 2009-ից ի վեր նախագահի պաշտոնը զբաղեցնելով որքան ժամանակ է անցկացրել գոլֆ խաղալով։ Պետության ղեկավարը գոլֆի 247 պարտիա է խաղացել, ինչը ավելի քան 1.1000 ժամ է կազմում։ Նա համարյա ամեն օր խաղացել է։ Միացյալ Նահանգներում մահմեդականների խոշորագույն հասարակական կազմակերպությունը Ամերիկա-Իսլամական հարաբերությունների խորհուրդը նախագահի հանրապետական թեկնածու Ուիսկոնսինի նահանգապետ Սքոտ Բոքրից պահանջել է ներողություն խնդրել։ Նշենք, որ Նյու Հեմփշիր նահանգում ընտրողների հետ հանդիպման ժամանակ նա արտահայտություն է թույլ տվել, որը խորհուրդը գնահատել է որպես Իսլամատյաց։ Ոքրը մասնավորապես հայտարարել է, որ աշխարում իբրև թե կան իսլամի մի բուրգ խելամիտ չափավոր հետևորդներ։ Ամերիկացիներն ու հայ դասախոսը Ֆրանսիայում զինաթափել են Ահաբեկչին։ Ֆրանսիայի նախագահ Ֆրանսուա Օլանդն այսօր հանդիսավոր արարողությամբ պատվո լեգիոնի շքանշանով է պարգևատրել 3 ամերիկացիների և 1 բրիտանացու, ովքեր զինաթափ էին արել և կապկպել հրաձիգին Ամստերդամ-Փարիզ գնացքում։ Նախորդին զինված 26-ամյա մարոկացի Այուբ Էլ-Հազանին հրաձգություն էր բացել գնացքում։ Դեպքը տեղի էր ունեցել Ֆրանսիայի հյուսիսարևելքում գտնվող Արաս քաղաքի մերձակայքում։ Հարձակվողին մի քանի րոպե անց կարողացել էին չեզոքացնել անձամբ ուղևորները։ Առաջիններից մեկը Հազանիի վրա հարձակվել էր Փարիզի Սորբոնի համալսարանում աշխատող 51-ամյա դասախոս Մարկ Մուգալյանը։ Նա փորձել է վերցնել Կալաշնիկով զենքը Էլ-Հազանիի ձեռքից, որը սակայն մեկ այլ զենքով կրակել է Մուգալյանի ուղությամբ, դիպչելով վերջինի սպարանոցին։ Այդ ժամանակ գնացքում գտնվող 3 ամերիկացիներ, որոնցից 2-ը զինծառայողներ են եղել և բրիտանացի գործարար Քրիս Նորմանն, օգնության են հասել և զինաթափել հարձակվողին։ Սպենսեր Ստոնը, Ալեքս Կարլատոսը և Էնթոնի Սեդլերը բռնել էին Ահաբեկչին, ընդ որում Ստոնը լուրջ վնասվածքներ էր ստացել։ Գնացքը վթարային կանգառ էր կատարել, որտեղ էլ չարագործին հանձնել էին ոստիկանների ձեռքը։ Մուգալյանի քույրն ասել է, որ Ֆրանսիայի նախագահ կապվել է նրա հետ և հրավիրել ճաշի, երբ վերջինս ապաքինվի։ Ֆրանսուա Օլանդը մտադիր է պարգևատրել բոլորին, ովքեր մասնակցել են Ահաբեկչի վնասազերծման գործին։ Ըստ ֆրանսիական ծառայությունների, Այուբ Էլ-Հազանին կապ է ունեցել Իսլամական պետության հետ, վերջերս էլ Սիրիա էր այցելել։ Ձերբակալված Ահաբեկիչը պնդում է, թե ընդամենը ցանկացել է կողոպտել ուղևորներին։ Տեքսաս նահանգի Սան Անտոնիո քաղաքի թաղման բյուրոյից գողացել են 25-ամյա կնոջ մարմինը։ Դիակը գտնողին $20,000 պարգև են խոստացել։ Ջուլի Մոտը մահացել էր օգոստոսի 8-ին բնածին հիվանդությունից։ Մեռածի հարազատները որոշել են օգոստոսի 15-ին անցկացնել հոգեհանգիստը։ Ժամատանը հոգեհանգստյան արարողությունից հետո դակաղը դիակի հետ միասին ուղարկել են թաղման բյուրո, որտեղ օգոստոսի 16-ին դիակիզում էր նշանակված։ Հաջորդ առավոտ, երբ բյուրոյի աշխատակիցներն աշխատանքի են եկել, նկատել են, որ դագաղը բացված է, իսկ մոտի մարմինն այնտեղ չէ։ Շենք բռնի ներխուժման հետքեր չեն հայտնաբերվել։ Քննարկվող վարկածներից մեկն այն է, որ մարմինը գողացել են դիակիզման դեմ հանդես եկող մարդիկ։
Սան Բերնարդինո քաունթիում խոշոր հրդեհ է մոլեգնում։ Բիգ Բեր լճի շրջանից տեղի իշխանությունները տարհանում են ավելի քան 400 տների բնակիչներին։ Այսօր առավոտվա դրությամբ հրդեհի տարածման մակերեսը կազմել է 40 հեկտար։ Հրդեհը սպառնում են նաև դահուկային հայտնի առողջարանին։ Հրդեհաշիջման աշխատանքներին մասնակցում են մի քանի 100 հրշեջներ, 4 ուղղաթիռ և 4 ինքնաթիռ։ Առայժմ հաջողվել է տեղայնացնել հրդեհի 20%-ը։ Տուժածների մասին տեղեկատվություն դեռ չկա։ Իշխանություններն հետաքննում են հրդեհի առաջացման պատճառները։ Չի բացառվում կանխամտածված հրդեհման վարկածը։ Լոս Անջելեսում ատենականների ժյուրին մեղավոր է ճանաչել Valley Village-ի բնակիչ Յարոսլավ Պրոշակին և նրա ընկերուհուն Վենայսի բնակիչ Էմիլիա Զվերևային խարդախության մեջ։ Նրանք Medicare-ից մի քանի տարի ապօրինաբար 1.2 միլիոն դոլար են ստացել։ FBI-ի փոխանցման Promed Medical Transportation ընկերության ներկայացուցիչները մեղավոր են ճանաչվել 5 դրվագներով։ Պրոշակի ընկերությունը հիվանդների է տեղափոխել հիվանդանոց իբր ցուցաբերած ծառայությունների համար ինվոյսներն ուղարկել է Զվերևային։ Նրանք կեղծել են տեղեկանքները և այդ կերպ մեծ գումարներ շորթել։ Քննության տվյալներով խարդախները մտադիր են եղել ստանալ 2.4 միլիոն դոլար, սակայն միայն 1.2 միլիոնն են ստացել։ Ընկերությունը գործել է 2008-ից 2010 թվականները, սակայն միայն անցած տարի են բացահայտվել։ Մանհեթենում նախկին աշխատողը սպանել է պահակին։ A male walked into the federal building at 201 Varick Street right behind me. Ստորին Մանհեթենում նախկին դաշնային ծառայողը կրակել է պետական հաստատության պահակազորի աշխատակցի վրա, որից հետո դուրս է եկել շենքից և ինքնասպան եղել։ Նյու Յորքի ոստիկանության վարչության ղեկավար Ջեյմս Օնիլը լրագրողներին պատմել է, թե Նյու Ջերսի նահանգի 68-ամյա բնակիչ Քևին Դաունինգը մտել է շենք, որտեղ մի շարք հիմնարկներ են գործում, մոտեցել է սրահում գտնվող մետաղորսիչներին և ատրճանակից կրակել պահակի վրա։ Վերջինիս մոտ զենք է եղել, սակայն նա չի էլ հասցրել հանել այն։ Դրանից հետո Դաունինգը մոտեցել է վերելակին, բայց տեսել այլ աշխատակցի և ինքն իրեն է կրակել։ Ինչպես պարզել է ոստիկանությունը, նրա ձեռքին մի քանի միավոր հրազենային զենք է եղել։ Ըստ ոստիկանապետի, Դաունինգը նախկինում աշխատել է աշխատանքի վիճակագրության բյուրոյում։ Պահակը 53-ամյա Իդրիսա Կամարան տեղափոխվել է հիվանդանոց, սակայն բժիշկներին նրա կյանքը փրկել չի հաջողվել։ Ի դեպ, նա հերթափոխը պետք է հանձնած լիներ մեկ ժամ առաջ, սակայն որոշել էր մնալ աշխատավայրում և ավարտել կիսատ մնացած գործը։ Իդրիսա Կամարան լավ աշխատակից էր, նշել է պահակային ընկերության ներկայացուցիչը։ Ինչպես հայտնել է ոստիկանությունը, չարագործը գործել է մենակ և ոչ մի կապ չի ունեցել ահաբեկչական կազմակերպությունների հետ։ Դեպքի կապակցությամբ հետաքննություն է ընթանում, պարզում են Դաունինգի առարկի դրդապատճառները։ Մեկ մարդ մահացել է Թորենսում երկրորդ աստիճանի բարդության հրդեհի հետևանքով։ Թորենսի հրշեջ ծառայության կապիտան Ֆրենկ Միլեի խոսքով հրդեհը բռնկվել է 22500 Ocean Avenue հասեյում 3 գիշեր ժամը 2-ի սահմաններում։ 34 հրշեջներ ժամանել են հրդեհի վայր և փորձել մարել կրակը, որը տարածվել էր երկու առանձնատների վրա։ 15 րոպե անց հրշեջները մարել են հրդեհը։ Տան ներսում հայտնաբերվել է դի, որի սերը տարիքն ու ինքնությունը առայժմ պարզված չէ, ընթանում է հետաքննություն։ Դեպքի վայր քննիչներ են ժամանել, երկու տներին էլ հրդեհի հետևանքով լուրջ վնաս է հասցվել։ Ոստիկանությունը ձերբակալել է մի տղամարդու, որը խոչընդոտում էր մայրուղու երթևեկությանը մերկ վիճակով մի երեխայի հետ նստելով գետնին։ ՓՄՆ-ի ոստիկանության փոխանցմամբ բազմաթիվ անձին գահազանգել են, որ տղամարդը շաբաթ երեկոյան ժամը 7-ի սահմաններում վազելով եկել և արգելափակել է Միշեն Բուլվարդը։ Դեպքի վայր ժամանած իրավապահները ուժով են երեխային խլել նրա ձեռքից, ինչից հետո տղամարդը փախել և թաքնվել է հարևանությամբ գտնվող շարժական տանը, նրան ձերբակալել և տեղափոխել են հիվանդանոց։ Կասկածյալին երեխայի կյանքը վտանգենու մեղադրանքի առաջադրվել։ Փոքրիկն անվնաս է, մարմնական թեթև վնասվածքներ է ստացել գործողությանը մասնակցած մի ոստիկան։ Դեպքի կապակցությամբ հետաքննություն է ընթանում, պարզում են կասկածյալի կապը երեխայի հետ։
Կալիֆոռնիա նահանգի Մոդեստո քաղաքում կրակ են բացել երեկույթի այցելուների ուղղությամբ, որի հետևանքով մահացել է 1, վիրավորվել 8 մարդ։ Դեպքը տեղի ունեցել օգոստոսի 23-ին X-Fest երաժշտական փառատոնի ավարտից անմիջապես հետո։ Անհայտ սևամորթ տղամարդը կրակ է բացել երեկոյի մասնակիցների ուղղությամբ, որոնք կանգնած են եղել մուտքի մոտ։ 25-ամյա երիտասարդը մահացել է ստացած վնասվածներից հիվանդանոցում։ 8 տուժածներից 2-ը 23-ամյա աղջիկը և 25-ամյա երիտասարդը գտնվում են ծանր վիճակում։ Անցագործին չի հաջողվել բռնել։ X-Fest փառատոնի կազմակերպիչներն հայտնել են, որ միջադեպը կապ չունի իրենց կազմակերպած միջոցառման հետ։ Նախկին զինվորականին մեղավոր ճանաչեցին։ Նյու Յորք նահանգի Ալբանի քաղաքում ատենակալների դատարանը նախկին զինվորականին մեղավոր է ճանաչել մահմեդականներին սպանելու նպատակով շարժական ռենգենյան սարքը օգտագործելու փորձի համար։ Գլենդան Քրաֆորդը, ով մեխանիկ էր աշխատում General Electric-ում, ըստ առաջադրված մեղադրանքի 2012 թվականին մտերմացել է տեղի երկու հրեական խմբերի հետ և առաջարկել էր նրանց իր տեխնոլոգիական մտահղացումը, որի օգնությամբ նրանք կարող էին հաղթել իրենց թշնամիներին։ Այդ դեպքից հետո Քրաֆորդին սկսել են հետևել։ Հետո 2013 թվականին Քրաֆորդը իր առաջարկով դիմել է Քուկլս Կլանի մեծ մագիստրոսին Հյուսիսային Քերոլայնայում։ Մագիստրոսը FBI-ի ծպյալ գործակալներից մեկն էր և Քրաֆորդի մասին հայտնել է իշխանություններին։ Դատարանում հրապարակվել է այն տեսաժապավենը, որի վրա երևում է, թե ինչպես է Քրաֆորդը բյուրոյի մեկ այլ գործակալի ասում, որ մահմեդականներին ռադիացիայով թունավորելու հոյակապ մտահղացում է։ 51-ամյա մեխանիկը ձերբակալվել է 2 տարի առաջ, ատենակալները 2 ժամ խորհրդակցելուց հետո մերժել են դատապաշտպանի փաստարկներն այն մասին, իբրև դատապարտյալ FBI-ի կազմակերպած սադրանքի զոն է դարձել։ Քրաֆորդին սպառնում է 25 տարուց մինչև ցմա ազատազրկում։ Դատավճիռը կկայացվի դեկտեմբերի 15-ին։ Մնացեք մեր եթերում, կվերադառնանք գովազդային ընդմիջումից հետո։ Հապքին Շմիր են գոլըն, պրովեսյոնալ պաստաբանների թիմ, որն իր 45 տարիների գործունեության ընթացքում բարել է հազարավոր գործեր։ Նրանք օգնել և շարնակում են օգնել Կալիֆոռնիայի հայ համայնքին գաղթականական ամենադժվարին խնդիրների լուծումը գտնելու հարցում։ 2014 թվականի նոյեմբերի 20-ին նախագահ Օբամայի հայտարարած գաղթականության վերաբերյալ նոր օրենքը խափանված է։ Ժամանակն է Միացյալ Նահանգներում ձեր կեցությունը օրինականացնելու համար լուրջ ուղիներ փնտրելու և գտնելու։ Զանգարեք այս փաստաբաններին ձեր էկրաններին հայտնված հեռախոսահամարով և նրանք ճիշտ ուղի ցույց կտան։ Անվճար խորհրդակցություն և բարձրակարգ սպասարկում։ Dream Cars Autocentron առաջարկում է նոր և օգտագործված ավտոմեքենաների հարուստ տեսականի։ Չորսաուր Սաուտ Սենտրալ Ավենյու, Գլենդել, Կալիֆոռնիա, Սենտրալ և Էլք փողոցների հարևանությամբ։ Հեռախոս 818-543-0063, Dream Cars, երազանքի ավտոմեքենաներ։ Հիվանդանոցից դուրս գրված հիվանդը առավել ուշադրության և խնամքի կարիք ունի։ Windsor Gardens Healthcare Center of the Valley հաստատությունը առաջարկում է իր ծառայությունները։ Ֆիզիկական, աշխատանքային վնասվածքների թերապիա, շնչառական բարդություններ, խոսելու դժվարության թերապիա։ Այստեղ կատարում են նաև ետվիրահատական խնամք, գոյացած վերքերի բուժում, ուղեղի կաթվածի հետևանքների կանխարգելում, խնամք շաքարախտի և այլ հիվանդությունների դեպքում։ Մեր հաստատությունում հիվանդը կզգա իրեն ինչպես իր սեփական տանը, բժշկի և հոգատար քույրերի հսկողության ներքո։ Սնունդը տրվում է ըստ պահանջի, ունենք մարմնամարզության և խաղերի ժամեր, թատրոն, կինո, հոգևոր սնունդ։ Հավելյալ տեղեկությունների համար զանգահարել 818-985-5990 հեռախոսահամարով։